Ես Արթուրն եմ, Ալեքսանյան, ծնունդով Գյումրեցի եմ, 1999 թվականի վերջերին եկել եմ Ղարաբաղ, Քաշատարի շրջան արդեն Գյումրում բնակվում եմ, ու պատերազմից հետո արդեն եկել եմ Սում։ Բացի կամերան մաքրված լինի, ներսից խամրած դուրս չգա։ Հայրը շատ է սիրում, բարավություն, ինքը մասնագիտություն չուներ, բայց սիրելը սարքի պնդման էր, ես ինքնս ասոր իրան նայրով, ավելի շատ միշտ երազել եմ, պետք է ճաշարվում, տանակը որեցնե սող եկտում պապանասում, ինչ է խարությունը զբաղվել եմ նայնում, աշիրավ եմ, ունով կայանի տուրը բոց է անում, իսկես է ուսաց տպետկակաս որանից, ենտե համոր ճաշել ես այլ։ Պատրաստել եմ հորդի խաշլանա, ավելացրել եմ կարտոֆիլ, յուղ, սող, միսն եմ ավելացրել, մի քիչ կարտոֆիլ եմ իրենց հետո։ Երբ որ արդեն համերը պատրաստ կլինի, կավելացնեմ լոլիկը և պիպարները բնավոր։ Մտածում եմ, որ ինքը ստեղծեմ, հա, ինչ-որ մի փոքր անկյուն, այլ իրենց, ինչ ասեմ, մեծ խոհանոց կամ ես ինչ-որ փոքր մի սնունդի կետ, որ կարնամ ինը սարկատրեն, ինը ծույսը։ Որ սողվեցիք ավերի նորը, սողվեցիք ամինա հետաքրքիրը, ծանոթացանք լիկ հետաքրքիրի մարդկանց հետ։